Ողջույն ձեզ հետ Մագանա, դուք գտնվում եք իմ YouTube-յան ալիքում։ Այս ալիքում մենք քննարկում ենք այնպիսի թեմաներ, ինչը որ հետաքրքրում է ամենից շատ մեզ աղջիկներից, ինչպիսին են մաշկի խնանք, մազերի խնանք, դիմահարդարում եւ այլն։ Այսօր խոսելու ենք շատ տարածված մի խնդրի մասին, որը նաեւ շատ ծանոթ է ինձ մոտիկից, ինչպիսին է յուղոտ պրոբլեմատիկ մաշկը։ Մինչև հասունության տարիք բոլորն էլ ունեն շատ գեղեցիկ հարթ մաշկ, բայց սկսած հասունացման տարիքից հորմոնների ազդեցության ներքո մաշկը կարող է փոփոխվել, դառնալ ավելի յուղոտ, պրոբլեմատիկ, կարող են առաջանալ ցան, բորբոքվածություն, բզուկներ եւ այլն։ Բայց մենք չենք խոսի ծանր տեսակի ակնեի մասին, որովհետեւ այն կարող է հետևանք լինել օրգանիզմում մի շարք ֆունկցիաների խախտման եւ կարիք ունի բժշկական հետազոտության եւ բուժման։ Եթե ձեզ մոտ առկա այդ խնդիրը, խնդրում եմ չզբաղվել ինքնաբուժությամբ եւ դիմել մաշկաբանի օգնությանը։ Յուղոտ մաշկի դեպքում անխուսափելի են պարբերաբար կրկնվող բորբոքումները, ցանը, բզուկները, բայց այդ խնդրի դեմ կարելի է պայքարել տնային պայմաններում։ Նա խոսենք այն մասին, թե ինչ չի կարելի անել յուղոտ մաշկի դեպքում։ Չի կարելի լվացվել ագրեսիվ նյութերով, որոնք չորացնում են մաշկը։ Յուղոտ մաշկը ավելի քան չոր եւ նորմալ մաշկը կարիք ունի խոնավեցման եւ սնուցման։ Երբեք ոչ մի պարագայում չօգտագործել սպիրտ պարունակող նյութեր։ Գիտեմ, որ շատեր, ովքեր ունեն պրոբլեմային մաշկ, սիրում են մաշկը մաքրել սպիրտով, բայց դա շատ մեծ խալ է հանդիսանում։ Բոլորս էլ գիտենք, որ սպիրտը անտիսեպտիկ է, սպանում է բակտերիաներ, այն բակտերիաները, որոնք կարող են պատճառ հանդիսանալ ակնեի եւ որոնք ծնվում են մեր մաշկի արտադրած յուղով։ Բայց մեր մաշկ ունի նաեւ այսպես կոչված լավ բակտերիաներ, որոնք հանդիսանում են մեր մաշկի իմունիտետը։ Ես սպիրտը սպանում եմ նաև մեր այդ իմունիտետը բարձր պահող բակտերիաներին, ինչը կարող է հանգեցնել մաշկի պաշտպանի չերտի վնասմանը եւ կարող է խնդիրը ավելի խորանալ։ Հիմա ասեմ եւ ցույց տամ այն միջոցները, որոնք ինձ օգնում են գոյատևել իմ շատ յուղոտ, շատ պրոբլեմային մաշկի հետ։ Անցած անգամ խոսեցինք մաշկը մաքրելու երկու էտապների մասին, յուղոտ մաշկի դեպքում դա պարտադիր պայման է, մաշկը մաքրել երկու էտապով։ Այսօր ես կցուցադրեմ մի գել, որ նախատեսված է հատուկ պրոբլեմատիկ մաշկի համար։ Neutrogena ֆիրմայից, ամերիկյան բրենդա, պատվիրել եմ iHerb-ից, կոչվում է Oil Free Acne Wash։ Այսինքն՝ յուղազերծված գել հատուկ ակնե ունեցող մաշկի համար։ Պարունակում է 2% սալիցիլաթթուն։ Սալիցիլաթթուն ամենագլխավոր բաղադրիչն է յուղոտ մաշկի խնամքի համար, որը կարգավորում է ճարպակեղձերի աշխատանքը, հեռացնում ավելորդ ճարպը, նվազեցնում է մաշկի բորբոքումներ եւ թույլ չի տալիս, որպեսի մաշկի մեռած բջիջները հավաքվեն մաշկի ծակոտիներում եւ դառնան խցաման պատճառ, ինչը որ հանգեցնում է մաշկի բորբոքումների։ Ունեմ նաեւ մի քանի միջոցներ, որոնք պարունակում են սալիցիլաթթու, տոնիկ, լասյոն, կրեմ, հիմա հերթով ցուցադրեմ առաջինը։ Stridex ֆիրմայից, սա նույնպես պատվիրել եմ iHerb-ից, շատ հայտնի ամերիկյան միջոց է յուղոտ մաշկի համար։ Սա իրենց ներկայացնում է այսպիսի բարձիկներ, բամբակյա բարձիկներ, որոնք ներծծված են հեղուկով եւ պարունակում են 2% սալիցիլաթթու։ Իրանք կլոր են, ես մեջտեղից կիսել եմ, որտեղ կեսն էլ բավական դեմքը մաքրելու համար։ Լվացվելուց հետո դեմքը մաքրում եք այդ բարձիկներով։ Ալկոհոլ չի պարունակում, շատ լավ չորացնում է բորբոքումները, հանգստացնում է մաշկը, բայց նաև բավականին ագրեսիվ է, շատ հաճախակի օգտագործելու դեպքում կարող է նաև մաշկը չորանալ։ Հաջորդը կորեական Cosrx ֆիրմայից, լասյոն, որը կոչվում է BHA Blackhead Power Liquid։ Բաղադրության մեջ առաջի տեղում ջրի փոխարեն պարունակում է ուռեն ու կեղևի ջուր, որը շատ լավ խոնավեցնում, հանգստացնում է մաշկը։ Պարունակում է ոչ թե մաքուր սալիցիլաթթու, այլ 4% բետային սալիցիլատ, որը հանդիսանում է սալիցիլաթթվի եւ բետային խոնավեցնող նյութի միացություն։ Շատ փափուկ ներգործում ունի մաշկի վրա, ընդհանրապես չի չորացնում։ Եվ 4% բետային սալիցիլատը ունի նույն ազդեցությունը մաշկի վրա, ինչ որ 2% մաքուր սալիցիլաթթուն։ Հաջորդը ներկայացնեմ Ksuk ֆրանսիական հանրաճանաչ ֆիրմայից, La Roche-Posay, կոչվում է Effaclar Duo։ Այս բրենդը նախատեսված է շատ զգայուն մաշկի համար, հիպոալերգիկ է եւ աճում է դեղատներում։ Ես իմ Ksuk-ը պատվիրել եմ Wildberries-ից, որտեղ այնտեղ լինում են 1-1 զեղչեր, եւ ստացվում մի քիչ ավելի էժան, քան դեղատներում։
Պարունակում է եւ սալիցիլաթթու եւ կերամիտներ, որոնք պաշտպանում վերականգնում են մաշկը, եւ ըստեղ արկա է նաեւ հատուկ կերամիտ, որ արտոնագրված է հենց Լարոշ-Փազեի կողմից, այսինքն միայն ինքը իրավունք ունի այդ բաղադրիչը օգտագործել կոսմետիկայի մեջ, որը որ պայքարում է մաշկի մուգ բծերի դեմ։ Այստեղ արկա է նաեւ ցինկ, որ հանդիսանում է հակաբակտերիալ միջոց եւ պայքարում է մաշկի բորբոքումների կանոնության դեմ, նաև հանգստացնում է եւ կարելի օգտագործել նաև շատ զգայուն մաշկի համար։ Եթե համեմատենք այս 3 միջոցները, որոնք պարունակում են սալիցիլաթթու, որն եմ ես համարում ավելի արդյունավետ։ Եթե ես ընտրելու լինեմ եւ թողնեմ միայն 1 միջոց, որը կպայքարի իմ մաշկի խնդիրների դեմ, ես կընտրեմ Լարոշ-Փազեն, որովհետեւ նախ շատ արագ ներգործություն ունի, մեկ անգամ օգտագործելուց հետո զգում ես տարբերությունը, ինչպես է մաշկը հանգստացնում, վերականգնում, մաշկի կարմրությունը անցկացնում։ Այս Cosrx-ը լասյոնը շատ փափուկ ներգործություն ունի, սա կարելի է օգտագործել ավելի շատ արդյունքի պահպանման համար եւ մաշկը մաքուր պահելու համար։ Stridex-ը նույնպես արագ ազդեցություն ունի եւ ամենամատչելին է, եթե ձեր բյուջետը սահմանափակի, կարող եք ուշադրություն դարձնել։ Ու ագրեսիվ է, երկարատև օգտագործելու արդյունքում կարող է մաշկը չորացնել, որովհետև ի տարբերություն այս 2 միջոցների չի պարունակում ոչ խոնավեստող, ոչ փափկացնող նյութեր։ Յուղոտ մաշկի դեպքում կարևոր է նաև օգտագործել այնպիսի քսուկ, որը լինի շատ թեթև, չխցանի մաշկի ծակոտիները եւ միևնույն ժամանակ լավ խոնավեցնի։ Հիմա ուզում եմ ցույց տալ իմ ամենասիրած կրեմը, որը որ վերջի 3 տարվա ընթացքում չեմ հիշում, որ երրորդ անգամ եմ գնել։ Հենց վերջանում հաջորդն եմ գնում, կորեական Mizon ֆիրմայից, կոչվում է Black Snail All-in-One Cream, սա խխունջի էքստրակտով կրեմա։ Խխունջի էքստրակտը սկսել են օգտագործել կոսմետիկայի մեջ դեռևս 20-ական թվականներին, հարավային Ամերիկայում, Չիլիում, մի ֆերմայում, որտեղ որոշեցնում են խխունջներ ֆրանսիական ռեստորանի համար, ֆերմերը նկատում է, որ իր աշխատողների, անգամ տարեց աշխատողների ձեռքերը շատ երիտասարդ են եւ մաշկի վնասվածքները ավելի շուտ են ապաքինվում։ Այդ փաստը սկսել է հետաքրքրել գիտնականներին եւ դրանք անցկացրել են հետազոտություններ, փորձարկումներ եւ արձանագրել, որ իրոք խունջի արտադրած լորձը ունի մաշկի երիտասարդացնող ապաքինող հատկություն։ Այս կրեմը պարունակում է 90% խունջի էքստրակտ, սա կատնագուն, շատ թեթև կրեմա, որը շատ լավ խոնավեցնում եւ վերակապում է մաշկը։ Եվ վերջում ցուցադրեմ 2 դիմակ, առաջինը շատ մատչելի, Chistae Linea կավիս դիմակա, սև գույնի։ Ընդհանրապես կավե դիմակները շատ օգտակար են յուղոտ մաշկի համար, մաքրում են մաշկի ծակոտիները եւ չորացնում են բորբոքումները։ Բայց այս կավիս դիմակները պետք չի, որ դեմքի վրա չորանա, երբ որ չորանում է, մաշկից խոնավություն է քաշում եւ չորացնում է մաշկը։ Եթե ժամանակից շուտ է չորանում, կարելի է մի քիչ սփրեյ կամ ջուր փչել խոնավեցնել։ Եվ երկրորդը Arabia Professional ֆիրմայից Anti-Acne Chlorophyll կարոտինային մածուկով քսուկ, որը ունի մաշկը հանգստացնող, ապաքինող եւ անտիբակտերիալ հատկություն, պարունակում է նաեւ սալիցիլաթթու թեյի ծառի յուղ, որը նույնպես հակաբակտերիալ միջոց է, եւ կալենդուլայի յուղ, որը մաշկը սնուցում եւ փափկեցնում է։ Սա այսպես կանաչավուն մի քիչ ջրիկ մասկա է, դեմքի վրա ընդհանրապես չի չորանում, լավ մաքրում, հանգստացնում է մաշկը, ու միակ թերությունը, որ ինձ համար դաչոտ ունի։ Վերջ, այսօրվա համար այսքանը, կարող եք մեկնաբանություններում գրել, թե դուք ինչպես եք խնամում ձեր յուղոտ եւ պրոբլեմային մաշկը։ Չմոռանաք հավանել վիդեոն եւ բաժանորդագրվել Ալիքին, որպեսզի բաց չթողնեք հետագա վիդեոները։ Ստեսցուն։